Աննա Հակոբյանն ասում է, որ կարեկցում է Սամվել Կարապետյանի եւ Արցախի ղեկավարների կանանց։ Հավատում եք նրան անկեղծությանը։ Կարեկցել ասելով ինչ եք հասկանում։ Ես ուղղակի կարեկցում է, մխիթարում է։ Մխիթարելը են գտնվում Արցախի ղեկավարները։ Դե բոլոր իմ կարծիքով ողջ հայազն է կարեկցում, մխիթարում։ Դե տես պետք է ասվի էլի, ուրիշ ձև ոնց կասեմ։ Հավատում եք իր անկեղծությանը։ Ես այսօր արդեն ոչ մի բանի անկեղծությանը չեմ հավատում, ճիշտն ասած, բայց հարցը մնում է նրանում, որ պետք է օգնել մեր բանտարկյալներին, որ բոլորը վետ վերադառնան իրենց ընտանիքներին։ Երևի այսօր մեր հայազգի ամենաառաջին հարցը պետականորեն, որ պետք է բարձրացվի, ինձ թվում է դա է։ Մնացածը արդեն երկրորդական է։ Մնացածը կուղղվի, բայց մարդիկ ինչ էլ արել են 90-ականներին, ինձ թվում է մարդիկ շատ բաներ են արել, օգնել են պետությանը։ Մնացածը կարանք մենք ստե լուծենք, բերենք, պատասխան ուզենք իրանց արածներից, չարածներից, բայց որ պետքա վերադառնան, խի մենակ մնացած բարձրաստիճան պաշտոնյաների մասն է խոսքը, լիքը բանտարկյալներ կան, որ սովորական ընտանիքից են, որը որ պետքա այդ մարդիկ վերադառնան իրանց ընտանիք, իրանց հայրենիքի համար են գնացել կռվելու։ Այդքան մի բան կարա։ Իսկ թե ով ումա կարեկցում, ով կարեկցանք, ով ասելով ոչ մի բան չի փոխվում։ Պետքա գործել էդի։ Հիմա դե կարող է կառավարությունը ինքը անում է, չի ասում։ Ես չեմ կարա դե այդ մասշտաբների բաներ ասեմ, բայց որ պետք է այդ մարդկանց հետ բերել, էդի փաստ է։